Ընդդիմության խնդիրը քաղաքական գործընթացների հակակշռելն է, նաև գործընթացներ գեներացնել և newsmaking-ով զբաղվելը։ Newsmaking-ով ընդհանրապես զբաղվելու համար, որպեսզի դու չվերցնես իշխանության նարատիվը և օրակարգը ձևավորես, այդ իլիկը մանես, հա, այլ քոնը ստեղծես, դու պիտի ունենաս երեք կարևոր պայման։ Առաջին, պիտի կարողանաս և հոգեբանորեն, և մտավոր, գիտամտավոր առումով այնքան քաջություն ունենաս, որ ամբիցիաներդ կարողանաս բավարարել կամ սահմանափակել, հաշվի առնել նաև դաշտում մնացած խաղացողներին։ Երկրորդ, ռեսուրսներդ պիտի կարողանաս ճիշտ գույքագրել և ճիշտ գործածել ճիշտ պահին։ ԵՒ երրորդ, ամենակարևորը, սպասել հարմար պահին։ Այնպես չէ, որ ցանկացած երկրում ցանկացած ընդդիմություն կարող է որևէ բան փոխել։ Ի վերջո դու գործ ունես իշխանական կամ պետական մեքենայի հետ։